Ես հիմա գտնվում եմ սահմանամերձ երասխում, որտեղ 3 եւ նախորդային կրակոցներ են հնչել, ինչից ընդամենը 500 մետր հեռու գտնվող բլրի գագաթին գտնվող ադրբեջանական դիրքերից։ Ականատեսները պատմում են, որ թիրախում եղել է այստեղ գործող շինհրապարակը, որտեղ կառուցվում է մետալուրգիական գործարան, այնտեղ վիրավորվել են աշխատող Հնդկաստանի 2 քաղաքացիներ եւ միաժամանակ մի քանի տասնյակ մարդ այնտեղ աշխատելիս է եղել, բայց պարզվում է, որ գործարանից բացի ադրբեջանական թիրախում վերջին օրերին եղել է նաև իմ թիկունքում գտնվող եւ երասխի կենտրոնում տեղադրված Հայաստանի դրոշը։ Գյուղացիները պատմեցին, որ դրոշը պատրված է եղել, անցքեր է ունեցել եւ միայն 3 երեկոյան է այն փոխարինվել նորով։ Մեջը սենց ծակեր էր բացվել մեջ։ Ճիշտ ասած, մտածում ենք, որ սենց բաներ անում են, եթե դրոշին թիրախավորում են, գյուղացուն խիպտի թիրախավոր է։ Դուք որտեղ եք եղել այդ կրակոցները, երբ սկսեցիք։ Ես էստեղ աշխատում էի, բայց գնացի տուն, մեր տունը մի քիչ մոտիկ է։ Գնացի տուն, այնտեղ այդ կրակոցները ուժեղ սկսեց, ճիշտ ասած, վախեցա դուրս գամ, կանգնած լսում էի, այդ գործարանը, որտեղ որ հնդիկները բացել են, այդտեղ ուժեղ գոռոցներ լսեցի։ Վախեցասի, ուրեմն մի բան եղավ, հաստատ մի բան եղել է։ Մի կերպ դուս եկա այնտեղից, եկա Ստեխանուտ, եկա ամուսինս ստեղ էր, էլի ասեցի Արմեն, ուժեղ կրակում են, գոռոցներ ա գալի։ Ու հենց այդ պահին այնտեղի այդ բրիգադիրը վիրավորներին տեղափոխում էր Արարատ, բժշկական կենտրոն։ Իմ թիկունքում հենց հիմա մետալուրգիական գործարանն է, որը 3 եղել է ադրբեջանական թիրախում։ Աշխատակիցները պատմեցին, որ կրակոցները սկսվել են միանգամից, իրենցից ոմանք փորձել են թաքնվել կառուցված պատերի հետևում, մյուսները պարկել են հատակին, հետո էլ տեղեկացել են, որ մի քանի մետր այն կողմ գտնվող Հնդկաստանի քաղաքացի աշխատողներից 2-ը վիրավորում են ստացել։ Խելոք ընդ էք այնած էինք, գործ պետք է անեին։ Մարդ կար, բայց վերևը, այն կալոնիկը, որ տնկած է երկրորդ հարկ, ընդեմ մարտար աշխատում էին տղեկից ու կրակեցին, բայց ապե չէ, մի քիչ մի քանի հատ էս սյուներից էսյան։ Հետո շարունակվավ։ Կիսլարոդի բալոնի վրա կրակին։ Կամ նու բարեբախտաբար չկապավ, թե չէ դա ահավոր վտանգավոր բան է, էլի դրա պայթելը։ Հետո շարունակվավ էդի ու արդեն դե ժողովուրդը մեկը վերևից, մեկը ես շատ գիտեմ, մեն արմատ ուրեքի տակ մտավ, մեկը պատի տակ մտավ։ Հա, աշխատանքի ժամանակ կրակոցներ լսեցինք, դրանք էս պատի հետը բախվեցինք, էլի։ Մտանք են պատի հետո գալիս ենք, պատի ես կողմի վրա խփեցին։ Դե հա, իրանց վիային ստվում է պետքա, որ պրոսը չաշխատեն։ Թե չէ, որ կոնկրետ ուզենան մարդու թիրախավորին, ինձ չի թվում, դե հայ գիտի խնդիր այլ, որ ուզենան, այն վերևից մեկին խփել, էլի միջև են կալոնից իշնես, փիլակյան, փիլակյանից իշնես, այդ ընթացքում հա կրակում էին, մի հատ կկպներ, էլի, եթե ուզեն էին մարդու խփել։ Պրոստո իրանք ուզում են, որ այս շինարարությունը դադարեցնեն։ Ես ուզում եմ կամ ուզելու ուրիշ բան, բայց այն որ կարող է 1-2 սենց, ասեն հետո սրանք չեն հասկանում, էլի կանեք մեկին խփենք, որ հասկանան, որ ես իրոք լուրջ ենք մենք տրամադրված։ Պետք է սրանց դեմը առնել, էլի սենց չլինի։ Ինչքան պիտի խոսքի խաղ բնակչությունը սենց անեն։ Ինչու այս գործարանը կառուցվում հենց այստեղ սահմանամերձ երասխում եւ դիրքերից ընդհանրապես 500 մետր հեռավորության վրա։ Գործարանի ներկայացուցիչների խոսքով իրենց ներդրողները եւ ղեկավարները ցանկացել են կենտրոնանալ հենց սահմանամերձ համայնքի վրա, համայնքը զարգացնելու եւ համայնքին աջակցելու նպատակով։ Երասխ ենք եկել, որովհետեւ շատ կարեւոր է, որ սահմանամերձ գոտնին զարգանա։ Հաջորդ հարցը լնելու է նաև ենթադրում եմ, որովհետև դուք ունեք տնտեսական հարկային արտոնություններ, այո, ունենք հարկային արտոնություններ, օրինակ ավելացված արժեքի հարկից ազատված ենք, բայց մենք այդ արտոնությունից հրաժարվել ենք եւ վճարում ենք ավելացված արժեքի հարկ։ Մենք հաստատակամ ենք շարունակելու մի քանի տեխնիկական հարցը ճշտելուց եւ պատկան մարմինների հետ կոմունիկացիայից հետո կշարունակենք։ Տեսեք, եթե այս կոնկրետ կրակոցից վնասները նայեք, այնտեղ նշանակալի բաներ չկան, չնայած որ շատ կարևոր է մեր վիրավորների արգայությունը, բայց խնդիրը այդ կոնկրետ այդ կրակոցով առաջացած վնասը չի, այլ խնդիրը աշխատակիցների ընթացքը դադարեցնել կամ կանգնեցնելն է։ Տեխնիկաները վնասվել են, հա, կրանները, մեր 2 կրանները, մեքենան վնասվել, չեմ կարող չեմ չափել այդպես մնաց։ Շինարական աշխատանքները նախատեսում ենք ավարտել դեկտեմբերին, տեխնոլոգիական աշխատանքները առաջին քառորդում եկա տարի։